Ես եզրակացումները դատապարտականության ցածանք, սրանք հնարավորություն են տալիս բացել դեպքի հանգամանքները, թե ինչ է տեղի ունեցել կամ ինչ եղանակով, ինչ ուղություններով ակրակոցել, փոխադարձ, հեռավորություն եւ այլն, եւ այսինքն քանակներ վնասվածների։ Ես ամենին որպեսի վերջնական են կարողանանք ասենք հաստատ նշված որոշ հանգամանքներ հաստատել, համալել կամ հետքված, պետք են մյուս եզրակացությունները։ Այսինքն այս փուլում դեռևս անդրադարձ չեն կատարի կոնկրետ եզրակացությունների բովանդակություններին, որտեղ չվնասի գործի քննությանը։ Եվ երբ նրանք արդեն իմ կողմից մատնանշած մյուս փորձականության եզրակացությունները, արդեն վերջնական տեսքով վերլուծություններ կատարվեն մեր կողմից, կհամադրենք բոլոր հանգամանքները իրար հետ և կունենանք գոնե որոշակի պատկեր, թե ինչ է տեղի ունեցել դեպքի վայրում։ Գենետիկականով որոշակի հանգամանքներ կան, որոնք խիստ էական են, նաև պատկերը դրանով մեր համար որոշ արմոգության առավելի հասկանալի լինի։ Համենայն դեպս մի քանի գենետիկական կա այդ իմ կողմից նշված համալիրը և արդեն իսկ նշանակված, որ կատարման փուլը հիմնական կատարվել է, դա ձգաբանական, քիմիական և հետքաբանական փորձաքննությունն է, որով նաև պետք է հաշվի հարցին վերջնական պատասխան տրվել, ակուսների վրա հնարավոր արգասիքների վերաբերյալ հարցերին պատասխան տրվել և այլն։